Ռուս-ուկրաինական պատերազմի տարելիցին ընդառաջ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը անսպասելի այցելել է Կիև։ Սա Բայդենի առաջին այցն է Ուկրաինա։ Լայն ժպիտներով են Ուկրաինայի նախագահն ու նրա տիկինը դիմավորում Բայդենին Մարինոյի պալատում։ Ջո Բայդենը Լեհաստանի հետ սահմանից գնացքով է գաղտնի ուղևորվել Կիև, այս մասին հայտնում է The New York Times-ը։ Պոլիտիկոյի փոխանցմամբ Բայդենի այցը Ուկրաինա նախապատրաստվել է մեկ շաբաթում խիստ գաղտնիության պայմաններում։ Associated Press-ին էլ հայտնի է դարձել, որ Բայդենի Կիև այցից կարճ ժամանակ առաջ Միացյալ Նահանգները կապ է հաստատել Ռուսաստանի հետ, տեղեկացրել այցի մասին։ Սա Միացյալ Նահանգների նախագահի առաջին այցն է Ուկրաինա վերջին 15 տարվա ընթացքում, և հենց այն պահին, երբ մեր երկիրը պայքարում է իր ազատության ու եվրոպացիների ազատության, ընդհանրապես ազատ աշխարհի համար։ Բայդենը Կիևում ասել է, որ Միացյալ Նահանգներն ու դաշնակիցները խոստացել են Ուկրաինային փոխանցել մոտ 700 տանկ, հազարավոր զրահատեխնիկա, հրետանու ավելի քան 2 միլիոն արկ։ Վաշինգտոնը 500 միլիոն դոլարի ռազմական օգնության նոր փաթեթ է պատրաստել Ուկրաինայի համար։ Պուտինը կարծում էր, որ Ուկրաինան թույլ է, իսկ նրա դաշնակիցները պառակտված են, բայց նա սխալվում է։ Ռուսաստանը ցանկանում էր Ուկրաինան ջնջել քարտեզից, բայց նրա ծրագրերը ձախողվեցին։ Դաշնությունն արդեն կորցրել է օկուպացրած հողերի կեսը, իսկ երիտասարդ ու տաղանդավոր ռուսները փախչում են Ռուսաստանից, քանի որ այդ երկրում ապագա չեն տեսնում։ Բայդենն ու Զելենսկին քննարկել են ավելի մեծ հեռահարության զենքերի մատակարարումների հարցը, որոնք Ուկրաինան չունի։ ԱՄՆ նախագահի Կիևից հեռանալուց հետո Զելենսկու աշխատակազմի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը հայտարարել է, թե Բայդենի այցն ու հայտարարությունները Կրեմլի կործանման շատ կոնկրետ սցենար են նախանշում։ Ի դեպ, վաղը Ռուսաստանի նախագահը ամենամյա ուղերձով հանդես կգա Դաշնային ժողովում։ ԱՄՆ-ի Հովսեփյան Անիխանդիլյան, Հայլուշ։